Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, Fortuna-ի եթերում մոլորակի հավելվածն է, շարունակում ենք ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր խոսելու ենք Քիտկո կորտական ջաբանի կաբինետի մասին եւ մեր տաղավարում հյուրընկալել ենք Քիտկո կորտական ջաբան Անուշ Սպիրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Առաջին հարցը՝ ինչ հետազոտություններ են կատարվում Նորմետ բժշկական կենտրոնի կոնկրետ ձեր կաբինետում։ Նորմետ բժշկական կենտրոնի լոր կաբինետը, Քիտկո կորտական ականջ բան կաբինետը, օժտված է գերհագեցված ժամանակակից սարքավորումներով, որոնցով կարողանում են կատարել բոլոր տեսակի հետազոտությունները եւ ճիշտ ախտորոշում դնել։ Ուրեմն նախ ասեմ, որ կաբինետը օժտված է գերհագեցված ժամանակակից կոմբայնով, որը որ հարմարավետ պայմաններ է ստեղծում եւ հիվանդի համար եւ բժշկի համար։ Կոմբայնը ունի, ներառում է իր մեջ կոշտ էնդոսկոպ, որը որ կարողանում ենք, որով մեծ մասամբ հետազոտում ենք ականջի խորոճը, կարողանում ենք ֆիքսել հիվանդության պատկերը եւ այդ իսկ առումով հիվանդին կարողանում ենք պահել դինամիկ զգողության տակ։ Կոմբայնը օժտված է նաեւ միկրոսկոպով, որը որ նույնպես հնարավորություն է տալիս մանրակրկիտ հերտազոտել ախտահարված օջախը եւ կարողանում ենք կատարել անվտանգ տարբեր տեսակի բուժական միջամտություններ։ Կաբինետը օժտված է աուդիոմետր ունենք, որով կարողանում ենք կատարել հետազոտել լսողությունը, եւ մեկ բան, որ լսողությունը մենք հետազոտում ենք հատուկ ձայնամեկուսիչ սենյակում, որը որ մեծ նշանակություն ունի հետազոտության համար, որը ունենք մեր լոր կաբինետում։ Կատարվում է տոնալ շեմային աուդիոմետրի օգնությամբ եւ հետազոտում ենք լսողությունը։ Ունենք նաեւ իմպեդանսոմետրիա, տիմպանոմետրիա, որը լայն կիրառում ունի երեխաների մոտ, որով հետազոտում ենք արդեն միջին եւ ներքին ականջի ֆունկցիաները։ Ուրեմն ունենք նաեւ ինհալացիոն սարքավորում, որը լինում է եւ դիմային եւ քթային, որի առավելությունը կայանում է նրանում, որ այն կարողանում է դեղորայքը փոքրացնել միկրոսկոպիկ աստիճանի, որը ավելի հեշտ է կլանվում լորձաթաղանթի կողմից, այսինքն բուժական նպատակով մեր արդյունավետությունը ավելի բարձր է։ Ունենք նաև ֆիբրոսկոպ, դա արդեն փափուկ էնդոսկոպն է, որով հետազոտում ենք քիթ կոկորտ ըմպանը, որը մեծ լայն հնարավորություն է տալիս վաղաժամ ախտորոշել հիվանդությունը եւ ամբողջ հետազոտությունը կարողանում ենք ձայնագրել սկավառակի վրա եւ դրա շնորհիվ հիվանդին դինամիկ զգողության տակ ենք պահում։ Այսինքն սկավառակի օգնությամբ մենք կարողանում ենք տեսնել մինչ եւ հիվանդությունից հետո։ Ունենք սինուսկան, որը նույնպես լայն կիրառում ունի եւ երեխաների մեծ մասամբ հղի կանանց մոտ, քանի որ սինուսկանը իրենից ներկայացնում է ուլտրաձայնային հետազոտություն հարկթային խորոչների համար, եւ այդ իսկ պատճառով մենք կարողանում ենք միայն սինուսկանի օգնությամբ ախտորոշել եւ հետագայում գրագետ արդեն կազմակերպել բուժումը։ Շատ բարի, եւ եթե խոսենք ձեր կաբինետի առավելությունների մասին, համոզված եմ մարզում ոչ բոլոր Քիտկո կորտական ջաբանի կաբինետներն ունեն նման հագեցվածություն, այլ եթե տարբերությունը շատ հաճախ մարդիկ առավել լավ բուժօգնություն ստանալու համար գնում են մայրաքաղաք կամ գուցե նաեւ Հայաստանից դուրս, արդյոք արժե դուրս գալ մարզի սահմաններից, եթե կա այդ կաբինետը։ Ուրեմն ես ասեմ, որ մեր կաբինետը, Նորմետ կենտրոնի Քիտկո կորտական ջաբան լոր կաբինետ, օժտված է գերհագեցված ժամանակակից սարքավորումներով, որը ոչինչով չի զիջում Երևանի Նորմետի լոր կաբինետին։ Այսինքն մենք մաքսիմալ կերպով հիվանդին նախ առաջինը դիագնոզում ենք, ախտորոշում ենք գրագետ ձևով եւ հետո արդեն կազմակերպում ենք բուժումը։ Եվ ո՞ր խնդիրները պետք է բերեն ձեր կաբինետը, ի՞նչ նախաշեմ։ Ուրեմն, հա, ես ուզում եի ասել, որ մարդիկ չխուսափեն հետազոտվելուց, հա, եթե մարդը ունի ձայնի խրպոտություն կամ ինչ-որ կոկորդում դիսկոմֆորտ, այ հիվանդներ են լինում տարբեր գանգատներով, անպայման թող կատարեն ֆիբրոսկոպիա։ Պարտադիր, որը որ մեզ մոտ այդ ամեն ինչը կազմակերպվում է եւ շատ արագ կատարվում է։
կամ ունեն լսողության անկում, կամ ականջի մեջ խշշոց, հա, շատ դեպքերում լինում են խշշոցով են դիպքում, մի չխուսափեն եւ չհետաձգեն։ Կա սիմպտոմը, ժամանակին հետազոտվեն, որպեսզի բժիշկը կարողանա արդեն ճիշտ ձևով հետագա բուժումը պլանավորի։ Շատ բարի, եւ կոկորտի սառեցումը կարծես թե սա նոր մեթոդ է, որ դեպքում է իրականացվում, եւ ունեք արդյոք այդ հնարավորությունը։ Այո, մեր մոտ կրիոթերապիան կատարվում է շատ վաղուց, կրիոթերապիան մինչ կատարելը մենք անպայման հիվանդներին հետազոտում ենք, այսինքն հիվանդը այցելում է մեզ մոտ, այդ իսկ օրը հիվանդը հանձնում է որոշակի անալիզներ, եւ եթե անալիզների ցուցանիշները մեզ բավարարում են, այսինքն կրիոթերապիայի համար բավարար արդյունք է լինում, այդ դեպքում նոր կատարվում է կրիոթերապիան։ Կրիոթերապիան տարիքային սահմանափակում չունի, երեխաների մոտ նույնպես կատարվում է կրիոթերապիան, միայն թե պետք է գրագետ ձևով հիվանդին հետազոտել, որպեսզի արդյունքը մենք ունենանք, որտեղ ինչպես բոլոր տեսակի բուժական միջամտությունները, կրիոթերապիան նույնպես ունի ցուցում եւ հակացուցում։ Եվ մեր մոտ բուժական նպատակով լայն կիրառում ունի լազերոթերապիան, որը որ ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների մոտ լայն կիրառում ունի բոլոր տեսակի քրոնիկ հիվանդությունների ժամանակ։ Լազերոթերապիան իրենից ներկայացնում է իմունոխթանիչ եւ հակաբորբոքային ազդեցություն, այդ իսկ պատճառով բոլոր քրոնիկ հիվանդությունների ժամանակ ազդեցությունը լինում է շատ դրական։ Եվ լազերները լինում են մեր մոտ մի քանի տեսակի, ունենք բերանի խորոչի լազեր, ունենք ականջի լազեր, ունենք պնեումասաժ, որը որ ականջի խորոչի քրոնիկ հիվանդությունների ժամանակ շատ մեծ նշանակություն ունի, թաղանթը արհեստականորեն մերսվում է, որը դա մեր պրակտիկայում մեծ դեր ունի, թաղանթի դերը։ Աշխարհը գնում է դեպի ապացուցողական բժշկություն, այի հետաքրքիր է կոնկրետ նորմալի սարքավորումներով արված հետազոտությունները որքանով են 100%-անոց, բուժումը որքանով է արդյունավետ, այդ դրա մասին ընդհանուր աշխատանքի մասին խոսք։ Ուրեմն հետազոտությունները մեզ մոտ գրեթե բոլոր ֆիբրոսկոպիան, հա, ձայնագրվում է սկավառակին։ Այսինքն մենք սկավառակը տալիս ենք հիվանդին, եւ հիվանդը այդ սկավառակով կարող է գնել բոլոր տեղ, իր գանգատներով ներկայանալ, ու սկավառակը ուրիշ գուցե բժիշկ կարող է դիտել։ Ապացուցողական, որ մենք ինչ անում ենք, հիվանդը տեսնում է։ Նույն էնդոսկոպը, ես որ ասեցի, մենք ունենք կոշտ էնդոսկոպ, որտեղ որ հիվանդները գալիս են ականջի տարբեր բորբոքումներով, եւ հիվանդերին էլ է հետաքրքիր, ինչ է կատարվում իրենց ականջի խորոչում։ Եվ մենք էնդոսկոպի շնորհիվ, որը ունի տարբեր օպտիկական հնարավորություններ, մենք ֆիքսում ենք օջախը, եւ մեծ էկրանի վրա հիվանդը տեսնում է արդեն ինչ է կատարվում իր ականջի հետ։ Այսինքն մինիմալը, որ կա խցան, հիվանդը տեսնում է, որ կա ականջի խցան, ու ինքը տեսնում է, խցանը հեռացրեցինք, հետո նորից նկարում ենք, տեսնում է թաղանթը։ Հա, մինիմալ պարզ ձևով ներկայացնեմ, ոնց ենք կատարում մեր հետազոտությունները եւ բուժումները։ Լավ, հարգելի հեռուստատեսողներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է զանգահարել եւ հերթագրվել հետազոտությունների եւ նաեւ բուժման համար, եւ որ օրերին եք աշխատում, ինչպես ավելի եսպես։ Ուրեմն նախապես այդ համարներով զանգում են, հերթագրվում են Նորմետ կենտրոն 3-7, 5-7 շաբաթ։ Եվ եթե համփոփենք մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչ ունեք ավելացնելու, որ կարևոր է ցանկանակ իմանա հասարակությունը ձեր կաբինետի մասին։ Ես միայն կուզենամ ավելացնեմ, որ հասարակությունը չվախենա հետազոտվելուց։ Հետազոտությունից ոչ մի վնաս չի լինում, բայց այ երբ որ չեն հետազոտվում, բժշկի հետազոտությունները չեն կատարում, կարող են լինել անդառնալի երևույթներ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, իմ զրուցակիցը Նորմետ բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջաբան Անուշի Սպիրյանն էր։ Այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է հենց այս կաբինետի մասին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Վանաձորի Նժդեհի 24 հասցեում գտնվող բժշկական այս կենտրոնը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, հագեցած է նորագույն տեխնոլոգիաներով։ Այստեղ առողջապահական ծառայություններ են մատուցում ինչպես տեղի բարձր որակավորում ունեցող մասնագետները, այնպես էլ Երևանից ժամանած բժիշկներ։ Մարզում իշ տեսակի մեջ բացառիկ այս կենտրոնը ապահովված է բոլորային հնարավորություններով, որոնք շատ հաճախ մարդիկ փնտրում են մայրաքաղաքում կամ արտերկրում։
Նորմեդից վստահեցնում են, Երևան հասնելու կարիքը չկա, համոզվելու համար պետք է պարզապես մեկ անգամ այցելել։ Այսպիսով հիմա անդրադարձ հերթական կաբինետին, երրորդ տեսանյութը կպատմի Քիթկոկորտ ականջաբանի կաբինետի մասին։ Այն Նորմեդում հագեցած է առաջատար ֆիրմաների ժամանակակից բժշկական տեխնիկայով, որն անհրաժեշտ է բնակչությանը որակյալ Քիթկոկորտ ականջաբանի օգնության ցուցաբերման, ճիշտ ախտորոշման և Քիթկոկորտ ականջի հիվանդությունների էֆեկտիվ բուժման համար։ Քիթկոկորտ ականջաբանի կաբինետում հատուկ ուշադրություն է դարձվում ասեպտիկայի և անտիսեպտիկայի կանոնների պահպանմանը։ Բժշկի աշխատանքի կազմակերպման և արդյունավետության բարձրացման մեջ կարևոր դեր է խաղում ժամանակակից սարքավորումներով կաբինետի հագեցվածությունը, ապահովվածությունը բավարար քանակով և տարատեսակ գործիքներով, ինչն էլ թույլ է տալիս հետազոտել մեծ թվով պացիենտների։ Առավելությունները անհամեմատ մեծ են, մարզում նման հագեցվածությամբ Քիթկոկորտ ականջաբանի կաբինետ պարզապես չկա։ Լոր կաբինետը մեր օշտված է գերհագեցված ժամանակակից սարքավորումներով։ Ունենք լոր կոմբայն, որը որ գերհագեցված է, իր մեջ ներառում է էնդոսկոպ, միկրոսկոպ, որոնք ավելի հեշտեցնում են և ավելի արդյունավետ է հիվանդի և հետազոտությունը և հետագա բուժումը։ Լոր կաբինետը օժտված է լազերային թերապիայով, որոնք որ լայն կիրառում են ստացել և երեխաների և մեծահասակների մոտ։ Լազերային թերապիան ինքը օժտված է իմունոխթանիչ և հակաբորբոքիչ ազդեցությամբ, որոնք որ կիրառվում են տարբեր տեսակի քրոնիկական հիվանդությունների ժամանակ, ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների մոտ։ Ունենք ձայնամեկուսիչ սենյակ, որտեղ կատարվում է լսողության հետազոտում, դա աուդիոմետրիան է, ունենք օբյեկտիվ հետազոտություն, որով հետազոտվում է տիմպանոմետրիան, իմպեդանսոմետրիան, որը հետազոտում է միջին և ներքին ականջի ֆունկցիան։ Այսինքն մենք լիարժեք գնահատում ենք ականջի ֆունկցիան տվյալ հետազոտություններով։ Եվ մի առավելություն, տիմպանոմետրիան նաև լայն կիրառում է ստացել երեխաների լոր պրակտիկայում։ Նորմեդում Քիթկոկորտ ականջաբանի կաբինետը առաջարկում է բոլոր այն ծառայությունները, որոնց շնորհիվ հնարավոր է ինչպես ախտորոշում, այնպես էլ համապատասխան և արդյունավետ բուժում։ Քիթկոկորտ ականջաբանի կաբինետը հագեցած է նաև փափուկ և կոշտ էնդոսկոպով, սա հնարավորություն է տալիս ֆիքսել ախտահարված օջախը, որից հետո էլ հնարավորություն է ստեղծվում հետագայում հիվանդին պահել դինամիկ հսկողության տակ, իսկ միկրոսկոպի օգնությամբ էլ կատարվում են տարբեր բուժական միջամտություններ։ Կարողանում ենք վաղաժամ ախտորոշել հիվանդությունը, այսինքն վաղաժամ կարողանում ենք ախտորոշել նորագոյացությունները և արդեն կարողանում ենք հետակա բուժումը ճիշտ պլանավորել։ Ունենք նաև երեխաների մոտ է կատարվում ֆիբրոսկոպիա, լայն կիրառում ունի, որոնցով հայտնաբերում են երեխաների ադենոիդները, որոնք տարբեր աստիճանից կախված բուժման տակտիկան տարբեր, այսինքն ճիշտ կողմնորոշվում ենք։ Եվ ամբողջ հետազոտությունը հնարավորություն ունենք ձայնագրել սկավառակին, որով և հետագայում նույնպես հիվանդին կարող ենք վարել դինամիկ հսկողության տակ։ Կենտրոնում կա նաև ավելի մատչելի լեզվով ասած ժամանակակից կոմպրեսորային ինգալյատոր սարք, որը ևս մի շարք առավելություններ ունի։ Սարքը կարողանում է դեղորայքը միկրոսկոպիկ աստիճանի փոքրացնել, որը ավելի հեշտությամբ և ավելի լավ է կլանվում լորձաթաղանթի կողմից, այսինքն մեր բուժական նպատակով էֆեկտիվությունը ավելի բարձր է։ Ունենք նաև քթի ցնցող, որը նույնպես կիրառվում է տարբեր տեսակի քթի խորոչի հետ կապված հիվանդությունների ժամանակ, և որը և հասանելի երեխաներին և մեծահասակների մոտ։ Նորմեդի Քիթկոկորտ ականջաբանի կաբինետում ստեղծված են պայմաններ նաև հղիների համար։ Ունենք նաև սինուսկան, որը լայն կիրառում ունի հղիների մոտ, այսինքն դա ուլտրաձայնային հետազոտությունը, որը հետազոտում է քթի հարակից խորոչները, այսինքն մենք կարողանում ենք հղիներին առանց ռենգենի օգնության, որը թույլատրելի չէ, կատարել բուժում, հետազոտություն, հետո բուժում։ Բժշկուին չի մոռանում ևս մեկ անգամ հիշեցնել, այս կաբինետում կային ամենն, ինչ անհրաժեշտ է մարզից դուրս գալու և ավել գումարներ ծախսելու փոխարեն պարզապես կարելի է այցելել Վանաձոր Նժդեհի 24։ Միանշանակ բոլոր ապարատները, ինչ որ կան Երևանում, կան նաև այստեղ, այսինքն կաբինետը գերհագեցված ժամանակակից կաբինետ է։ Տեսանյութում հասկանալի պատճառներով մանրամասնորեն չեն նկարագրվում կաբինետի բոլոր հնարավորությունները, տեխնիկայի, ախտորոշման կամ բուժման անվանումներն ու ուղիները գուցե շատման չասեն հեռուստադիտողին, կարևորը դրանց արդյունավետությունն է, որը Նորմեդում երաշխավորված է։ Սարգիս Գոքորյան, Կորինաստանյան, Մոլորակ։